որբեր, քուր ու աղբեր, կորած գնում են հեռու, արևը վառ, ճամփեն երկար, ոչ աղբյուր կա, ոչ առու, քույրը մեծ էր, ոնց որ լիներ կհամբերեր արևին, բայց աղբերը փոքրիկ էր դեռ, չէր դիմանում ծարավին։ Գնում են, տեսնում են ճամփին, կովի ոտնատեղ, մեջը լիքը ջուր։ Քուրիկ ջան, քուրիկ, ես շատ եմ ծարավ, ինչ կլի թողես խմեմ մի պոճուր։ Չէ, աղբեր ջան, չէ, դու կով կդառնաս, կովի կչխակի տեղից մի խմի, մի քիչ էլ կացի, քիչ էլ որ կենաս, առաջներս պաղ աղբյուր կա հիմի։ Երկու որբեր, քուր ու աղբեր գնում են հեռու, արևը վառ, ճամփեն երկար, ոչ աղբյուր կա, ոչ առու։ Գնում, տեսնում են ճամփին ձիու ոտնատեղ, մեջը լիքը ջուր։ Քուրիկ ջան, քուրիկ, ես շատ եմ ծարավ, ինչ կլի թողես խմեմ մի պոճուր։ Չէ, աղբեր ջան, չէ, դու ձի կդառնաս, ձիու սմբակի տեղից մի խմի, մի քիչ էլ կացի, քիչ էլ որ կենաս, մոտիկ մի զոլալ աղբյուր կա հիմի։ Երկու որբեր, քուր ու աղբեր գնում են հեռու, արևը վառ, ճամփեն երկար, ոչ աղբյուր կա, ոչ առու։ Գնում, տեսնում են ճամփին գառան ոտնատեղ, մեջը լիքը ջուր, փոքրիկ աղբերը էլ չի համբերում, քրոջից թաքուն խմում է պոճուր։ Քույրը մինն էլ ետ է նայում, որ մի գառը մղկտալի իր ետևից տխուր մայում, ու մայելով վազ է տալի։ Խեղճ մանուշը վայ է տալիս, լալիս, բայց էլ ինչ աներ, բայց էլ ոնց աներ։ Երկու որբեր, քուր ու աղբեր գառն ու աղջիկ մոլորված, հեռու երկրում տխուր տրտում, գնում են կորած։ Սոված ու ծարավ գնում են, չգիտեն թե ուր։ Վերջապես մի հով անտառ են մտնում, անտառի միջին մի զանգակ աղբյուր, կուշտ խմում են են սառը ջրից, հետո մանուշը ծառն է բարձրանում, գառնիկ աղբերն էլ ծառերի տակին մուշ արածում արոճ է անում։ Իրիկվան պահին խրխինջ ու քրքիջ, լցվում է հանկարծ անտառն աղմուկով, մոտիկ են գալիս ձայները քիչ, մոտիկ են գալիս ծիծաղով, երգով։ Եվ ահա ոսկի սանձերից բռնած բերում են ջրեն ձիանք արքայի։ Ամեհի ձիանքն աղբյուրից խրտնած ծարս են կանգնում ու մոտ չեն գալի։ Մտիկ են տալիս ծառայքը մեկ էլ, որ սիրուն մի ցոլք ջրի մեջ ընկել ու ջուրը քանի ալիք է տալիս, նա էլ ջրի հետ գնում է գալի։ Նայում են վերև, ինչ տեսնեն, Աստված, մի հուր հրեղեն, մի շարմաղ աղջիկ։ Ծառի ճյուղերի նազելի նստած նայում է ներքև, լռիկ ու մնջիկ։ Մի սիրուն աղջիկ, արմանք ու զարմանք է պատում խեղճ ծառաներին։ Տեր Աստված, արդյոք ինչ հրաշք է սա, վայրի անտառում իջած ես ծառին։ Ով ես չքնաղ, տեսիլ քեզ դու, թե ուղեղ են արարած, թե տեսիլ քեզ կաց մի քիչ են, թե աղջիկ ես արի ցած եկ, տեսնենք ինչպես եղավ, որ ծագեցիր դու մեզ մոտ, ինչ ցավ է քեզ արդյոք բերել, մեր աշխարհքը անծանոթ։ Մեզ որբության ցավն է բերել, ձեր աշխարհքը անծանոթ։ Ձայն է տալիս ծառի վրից մեր մանուշը ամաչկոտ։ Մենք տուն չունենք, ոչ ապավեն, այս լայն արձակ աշխարհում, մութն էլ հիմի շուտով կընկնի, վախենում ենք անտառում։ Ու ծառաները գառն ու աղջկան առնում են բերում պալատն արքայի։ Ով ես դու, սիրուն, Հարցնում է արքան։ ամբան գառան հետ ինչ ես ման գալի։
Կանգնում է աղջիկն էստեղ նորից նոր, պատմում է ինչ որ պատմեցի ես ձեզ, թե Ապրած կենաս, ահեղ թագավոր։ մեր բանը հապա էսպես ու էսպես։ Թագավորն, երբ որ լսում է մին-մին եւ շատ ցավում է եւ շատ հավանում, անում է նրան իրեն թագուհին։ 7 նոր 7 գիշեր արսանին անում։ Ու парքի միջում շքեղ դահլիճում լիքն ու երջանիկ ապրում է մանուշ։ Գառնիկ աղբերն էլ ճոխ պարտեզներում արոտ է անում ու խաղում անուշ։ Պալատումը կար նախանձոտ ու չար մի բառավ կնիկ, հնուց աղախին։ Նախանձում է սա, թե Ոնց պիտի գա մի որբ թագուհի դառնա մեր գլխին։ մի օր էլ գալիս գլուխ է տալիս, առաջը կանգնում, կեղծավոր գովում։ Արի, քեզ տանեմ, սիրուն թագուհի, չփ-չփ լողացնեմ, շարմաղեն ծովում։ Խափում է, տանում գցում ծովի մեջ, շորերը առնում, ետ բերում քաղաք։ Հագցնում է իր սև դարձվոր աղջկան, պալատ ուղարկում թագուհու տեղյակ։ Երեսը ծածկած թանձը շղարշով պալատ է մտնում են սուտ թագուհին, ու թագավորն էլ կասկած չի տանում, թե ով է եկել բազմել իր գահին։ Բայց ինչ են անում, ինչ որ չեն անում, չեն կարում էլ տուն բերեն գառնիկին։ Մայում, էս ափից են ափն է վազում, մայում, են ափից ետ գալի կրկին։ Պառավն ու աղջիկ շատ միտք են անում։ Ինչ անենք սրան, ոնց անենք սրան։ Ինչ անենք սրան, ոնց անենք սրան։ Վերջը գալիս է դարձվոր թագուհին, անկողին մտնում, հիվանդ ձևանում։ Էլ թանգուտելիք, էլ ազնիվ մրգեր, բերում են փռում, խնդրում, աղերսում, մտիկ չի տալիս ոչ մեկի վրա, վերջը գառնիկի մսիցն է ուզում։ Բայց չէ որ մանուշ, քո եղբայրն է նա, ոնց ես նրա միսն ուզում դու հիմա։ Ինչ անեմ, ինձնից նա ազիզ հոչի, ես որ մեռնում եմ, թող նա էլ կորչի։ Ասում է, ճչում, Վայ, մեռա, աման։ ու թագավորը տալիս է հրաման։ Կրակ վառեցեք, դանակ սրեցեք, բերեք մորթեցեք աղբեր գառնիկին, որ առողջ լինի, իր քույրը տիկին։ Թագավորն այսպես պատվեր է տալի ու դուրս է գալիս։ Գնում է ծովափ, սաստիկ սրտնեղած, Որքան մանուշն անգոտ է եղած։ մայում է, լալիս գառնիկ աղբերը, լացացնում է ժերվ ծովի ափերը, մի ափից բռնած մյուս ափն է թռչում, մարդկային լեզվով քրոջը կանչում։ Քուրիկ ջան, քուրիկ, տրակ եմ վարում, դանակ են սրում, քուրիկ ջան, քուրիկ, լսի անդունդից, օգնության հասի, սպանումնից։ Լսում է արքան, տեղը քար կտրած, եւ ալիքների միջիցը հանկարծ շատ ծանոթ մի ձայն հեռու խուլ ու խոր կանչում է քնքուշ, կանչում է անզոր։ Աղբեր ջան, աղբեր, անհեր ու անմեր, անքուն ու անտեր իմ գառնիկ աղբեր։ Դժվար է տեղս, ձենս չեն լսում, ձեռս չի հասնում, ախ, չար պառավը, սև արավորս, այժմ էլ կսպանի գառնիկ աղբորս։ Լսում է արքան, պալատն է հասնում, պատռում է քողը թագուհու դեմքի, պատռում է տեսնում, բայց ինչ է տեսնում, ով է իր գահին եղել թագուհի։ Եկեք ձկնորսներ, ուրկան ձգեցեք, հանեցեք ծովից մեր լավ մանուշին, եկեք դահիճներ, ծովը ձգեցեք, կախարդ պառավին,
ու ես հրեշին։ Այսպես բարկացած գոռում է արքան, ժողովուրդն ամեն թնդում է ցավից, գալիս է կանգնում, ձգում է օրկան, անմեղ մանուշին հանում է ծովից։ Հանում է ծովից, գահին բարձրացնում, կրկին թագուհի ու տիկնանց տիկին, Գառնիկ աղբերն էլ անչափ խնդումից պատռում է իրեն ոչխարի մորթին, դուրս գալիս, կանգնում, սիրուն տղամարդ, ճակատը պայծառ, աչքերը վառ, ոչխարի տկար մայունի տեղյակ, մարդկային լեզվով ազատ ու ճարտար։ Իսկ չար պառավին, իրեն աղջկան, որ խաբել էին աշխարհ բովանդակ, վզներից կապում ջաղացի քարեր, ձգում են ծովի անդունդը անտակ։ Երկու որբեր, քուր ու աղբեր, առած պատիվ, գահ ու թագ, աշխարհն էլի խաղաղ ու լի, չարը թաղված ծովի տակ։